2000 տարի է Տեր Հիսուսի անձը աշխարհի համար մնում է որպես գաղտնիկ, խորուրդ, ծածկված, առեղծված mystery, տայներ։ Մարդիկ շատ կարծիքներ ունեն Տեր Հիսուսի անձի վերաբերյալ։ Լավ մարտ է եղել, ճշտախոս մեկն է եղել։ Et kolapetnerin inchpes handimanets, ճիշտն է խոսում։ Բարեգործ է, է եղել։ Աղքատներին կերակրել է, հրաշքների արել, մարդկանց բժշկել է։ Մեծ մարգարե է եղել, որովհետև Աստուծո սերտ կապի մեջ է եղել։ Կարծիքներ շատ կան։ Աստվածային ունակություններով օշտված մի անznavorutyun է եղել վոթեվ շատ զարմանալի հրաշքներ է արել Աստծո որդի է կոչվել եւ շատ հավաններ կան գրված եւ այսօր պիտի ասենք հավատացյալների միջտвар խումբ նա ովքեր իրենց հավատացյալ են կոչում ասում են Աստծո որդի է Հիսուս եւ դրանից ain կոմ Միքայել անգամ չեն գնում իսկ Աստված չէ Աստված չէ Աստծո որդի Եթե մեկը Հիսուս Քրիստոսին որպես Աստված չի ճանաչում նրա բոլոր հավատալիքները իրար հետ գումարած ոչինչ են դատարկ են Հիսուս Աստված է որ մամնով Եկի վրա հայտնվեց փրկության գործի համար երրորդության 1 անզնավորությունը որ ի հավիտենից է ժամանակ նրա համար չկա ա, աղանդավորները նից ունեն գնում եւ մի քանի իրենց այսպես ասած վարժեցրել են այդ համարները դրանից դուրս բան չգիտեն կողոսացից թղթից մյուս թղթից համարներ որոնք ասենք խոսում են որ ստեղծ, ստեղծվաստների 안դրանիկն է առանց իմանալու որ այո նոր ստեղծագործանք գլուխն է բայց Հիսուս նաեւ աստված է Տիմոթեոսին գրած նամակում Պողոս առաքյալը 1-ով խորտակում է ջախջախում է, ճաղ, է բոլոր այդ կարծիքները։ Առաջին Տիմոթեոս, 2-րդ գլուխ, 16-համար, այս համարը լավ հիշենք։ Մեծ է Աստված ճշտության խորուրդը, այսինքն է գաղտնիքը դա։ Աստված մարմնով հայտնվեց։ Ո՞վ է այդ Աստվածը։ Հոգով արթարացավ հրեշտակներին երևացավ հեթանոսների մեջ քարոզվեց աշխարից ընդունվեց եւ փառքով համբարձվեց օրթնյալի մեծանունը այս մեք համարը բոլոր խորտները բոլոր գղափանները ջղջախում ճաղ են որոնք Հիսուսի աստվածությունը մերժում են եւ միմիայն ով որ խոնարհի աստուարջчев նանը որ Սուրբ ոգին բացայտում է այս կատարյալ ճշմարտությունը որ ծառայի կերպարանքով հայտնված Հիսուսը Քրիստոսն է, օտյալն է, մեսիանն է, Աստված ինքնը մարմնով հայտնված է։ Ոչ միայն Աստվածությանը վերաբերող համարներն են մեզ ապացում այդ բանը, նայev հետեւյալ հանգամանքները, որ Հիսուս ընդունեց երկրปագություն Միայն Աստված է որ պիտի երկրպագվի եւ Հիսուսը ընդունեց այդ երկրպագությունը։ Հիսուս ունեցավ իշխանությունը մեղքերի թողություն տալու։ Ով կարող է մեղքերի թողություն տալ՝ միայն Աստված։ Ուրեմն Հիսուսը Աստված է հավիտյանս հավիտենից, իսկ իր կատարած հրաշքները 예զակի բաներ են։ Տեր դե Հիսուս փրկության գործի համար ստանձնեց մի շարք աշտոններ։ Ծնունդով աշխարհ եկավ եւ կոչվեց Աստոռ Որդի։ Օրենքի սկզբունքի համաձայն, որբիսի իր հասարակական գործնությունը ծավալ էր, պետք էր որ դառնար 30 տարեկան։ Եվ այդ տարիքում Հորอาս Սուց վկայություն եկավ Սայմ Սիրելի Որդիս, ում որ հավանելem, եւ որ Տեր Հիսուս Հովանես Մկրտիչից մկրտվում էր Հորդանան գետում։ Եվ ստանձնեց Պաշտոնը Եկրի վրա որպես Մարկարե։ 3.5 տարի մարկարական պաշտոն ունեցավ։ Իսկ հրաշափառ հարությունից հետո Տերիսուս Եկնային սրբանը մտավ որպես մեծ քահանայպետ, որ միջև այսօր հավատացյալների համար որպէս բարեխոս է, երբ որ մեր մեղքերը խոստովանում ենք, Հիսուս հոյ արչեւ իր արյունով ներկանում եւ բարեխոսում է, եւ նաեւ անհավատների համար ովքեր որ ծիրոշտ են գալիս, ննաց համարել որպէս միշնորթ է։ Որ պաշտոններն են, որ ստանդ Zas լինի, լինի դա անցյալուն որպէս մարգարե ներկայիս քանապետական պաշտոնը եւ գալիքն է որպէս թակաւոր, սրանք բոլորը նիկ բանի համար այն միայն մարդկային ցեղի փերկության համար ամենամեծագույն գործը, որ թեիսուս կատարեց։ Սաղմոս 98-ի 1-ում գրված է Աստծո աչք зерքը գրված է իր, բայց հասկանում եք Աստծո աչքը այդ зерքը ու սուրբ բազուկը իդեն փրկություն բերին տվին այն որ հայդը ծրագրել էր որոշել էր Հիսուս այդ փրկությունը իրականացրեց մենք համար կարթանք հոբի գրքից հոբ ջոբ անգլենով 19-րդ գլուխ 25-ը կարթանք հոբ այսպեսի ասում որովհետև ես գիտեմ թե ինք քիչես ողջ ես Ուանիկա վերջին ժամանակը պիտի ելնե երկրի վրա։ Ու թեև մորթես երկնալ այս մորթես փչանա իմ մամնովս աստծուն պիտի տեսնեմ։ Մերելների հարության վրա ինքը մեծ հավատք ուներ, թեև այս մամինս էլ փչանա ես ինքս փրկչիս եւ ինք ղիրոճս պիտի տեսնեմ։ Այսօր ցերներ ղիրոճ շնորհքով Դավիթ Թակավորի, մաստաուրենք նշում Թակավորի, Դավիթ կոչվում է նաև Մարգարես, Սաղմոսերքը, Դավիթ Թակավորի գրած 3 սաղմոսները հաջորդական պիտի կննենք, որոնց մեջ Տեր Հիսուսի ստանդզ ստանձած աշտոններն են, եւ առաջինը կարդում ենք Սաղմոս 22-ից առաջի համարը։ Աստվածիմ, Աստվածիմ, ինչու ինձ թողեցիր զիս բրկելեն պր, ու պոր, պորալուս խոսկերեն հերուկեցար Դավիթը ինքն իր համար է վկայում այս բանը Ոչ Տեր Հիսուսի համար է, Մեսիայի համար է սա գրված, որ իր ականացումը մենք կարդում ենք Մատթեոս 27-րդ գլուխ 46 համար եւ Մարկոս 15-րդ գլուխ 34 համարների մեջ Երեսուս դե Խաչի վրա այս խոսքեր ասած՝ «Էլի, էլի, լամաս սաբակտանի», որ թարգմանաբար նշանակում է՝ «Աստվա իմ, Աստվա իմ, ինչու ինձ թողեցիր»։ Լավ, հայրը որդուն թողեց։ Մեկ ակնթարթ։ Բայց ինչի համը թողեց։ Չէ՞ որ ինքս իրենի մեացին որդին է, որտեվ իրենիս իմ եւ քո, եւ համայն մարդկության Եվ բոլոր ցենուդների մեղքը Տեր Հիսուս ին վրա վերցրեց։ Եվ այդ պահին հայրը չկարողացավ նայել, որովհետև Աստված աട്ടുմ է մեղքը համայն մարդկության մեղքը Հիսուսի վրա դրվեց։ Եվ հայրը մի ակնթարթ ին երեսը թեքեց։ Ինչ փրկելուց ու գոչելու խոսքերից հերրուկեցար, «Այո Տեր Հիսուս, իրլի Հիսուս»։ Դու մեծ համար շո պատարակ եղար։ Իր մահ, խաչի մահ ամենաանարգալի մահն էր։ Այդպիսի չարչարանք, այդպիսի անարգանք, այդպիսի ծաղրանք Աստծո որդին, Աստված ինքը մարդացավ եւ այս ամենը գրեց Մեսհամար։ եւ մարդիկ անդրդթվելի են։ Իրենց համար Աստված գույություն ունի։ Իրենք իրենց կյանքի տերերն են, բայց մի օր իրենց աչքերը պիտի բացեն այնտեղ, որ երբեք չպիտի ուզեն այն գնալ եւ այլևս ազատող չպիտի լինի։ Հիսուս ֆրկի չի այս կյանքի մեջ։ Մարդun սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ 22-րդ գլխի նույն այս գլուխը 7-8 համաների մեջ կարդում ենք հետեւյալը։ Չորացավ իմ ուժըս հողի ամանի մեջ, ու Լեսուս քիմքիս փակավ այդ սասապելի տարապանքների հետևանքով։ Ու զիս մահван հողը դրին։ Հիսուս ինքը երեսմանը դրվեց։ Մեր ամեն մեկիս մեր փոխարեն մեռավ։ Որսը շիները չորս կողմս առին, ճարելու յոգով զիս պատեց։ Բոլ, բոլոր այդ քահանայական կազմը, դպիրները, փարիսեցիները ձերքերս ու ոտքերս ծակեցին։ Լավ, գրողը Դավիթն է։ Գրողի Դավթի հետ նման մի բան պատահեց։ Նրա ձերքերը ու ոտքերը ծակեցին։ Ոչ։ Ին բոլոր voskornes կրնամ համրել։ Անոն կնային ու կտեսնես Զիս։ այս գրած մարկարյան խոսքերը իրականացան եւ մัทթեոս ավետանիչը գրում է մัทթեոս 27 42 43 համարներն է նաեւ ղուկասնի այս մասին գրում 23-րդ գլուխ 35 համար չմոռանաք Դավիթը գրեց իր սաղմոսները Հիսուսի աշխար գալուց 1000 տարի առաջ Եվ տարացիորեն այս մարգարական խոսքերը իրականություն դարցան։ Ինչ ծաղեր կնեն։ Դուք պատկերացեք, Դավիթը ինքը Թագավոր է։ Մեկը կհամարցակվեր Թագավորին ծաղրանել։ Չէ՞ որ դրա հետևանքը պիտի գրեր, չէ՞։ Տեր Հիսուսի վրայով է գրված այս ամենը։ Ձերքերս ու ոտքերս ծակեցին։ Դավթի ձերքերն ու ոդքերը ծակեցին։ Դավթի հետ պատարեց այս բանը։ Իհարկե, որ ոչ։ Դեր Հիսուսի հետ պատարեց այս բանը։ Ին բոլոր voskorneres կարող եմ համրել։ Ինչ է voskornerից պիտի փաքսեր։ Ոչ, այդ voskornerը կարող էր ջարդվել, բայց չջարդվեց։ Ինչպես Տեր Հիսուսի երկու կողմը եղող ազազակների voskornerը ջարդվեցին, չե՞։ Երբ որ նրանք սրունքները կտրեցին, բայց Հիսուսից ոչ մի ոսկոր չջարդվեց, ովհետև Մարկարեյությունը վկայում էր այդ բանը, եւ դա իրականացավ։ Բոլոր զիստեստողները 7-8 համաներում ասում է, զիս ծաղը կնեն, շրթունք կմանան, գլուխը երերցնեն, ասելով՝ «Տիրոջը ուսած թող փրկես Զանիկա, թող ազատես Զանիկա, վասնզի անոր հավնեցավ»։ Այդպես էին գրոսոն Հովանես Արաքյալը 19-րդ գլխում հետեւյալն է գրում, կարթանք։ Հովանես Ավետարան 19-րդ գլուխ 32-ից 36 համարները։ Զինվորները եկան ու առաջինի սրունքները կոտրեցին, նաև մյուսին է, որ նրա այդ խաչը ելած էր։ Բայց եբ հիսուսին մոտեցան ու տեսան, թե արդեն մեռած ես, նրա սնունկները չկոտրեցին։ Բայց զինվորներից մեկը գեղարդով նրա կողը խոցեց եւ շուտը արյուն ու ջուր ելավ։ Եվ այն որ տեսավ այս բաները վկայեց, այսինքն Հովանեսը, وانոր վկայությունը ճշմայտ է եւ ի, ի, ինք գիտե, չ, թե թե ճշմայտը կսե, որpեսի դուք էլ հավատակ Ո Wasson si eis banere yegan vorpisi katarvin ayn gervatsa te anor mek voskore piti chkotrvi. Uremə Markhariutyunə taratsioren irakanatsav ter Hisuusi khachelutsyan zamanak. Gidek vomank sahmanaphak ines datogutyanp uzumen astso gortserə khnenq kam meknabanen ait gortserə. Yev asumen Hisuus giter vor Mesiai vrayov inch'er en gervats ուստի ինքը ամեն ջանք արավ որպիսի այդ գրվածները իրողություն դառնան Հիսուս որևէ ջանք չարավ դրանք իրականացնելու համար այլ ամենագետն Աստված որ ամեն բան ի հավիտենից գիտի որ նրա մոտ չեղացները եղածի պես են գրել տվեց այս ամենը եւ ինքնաբերաբար Դնանք պիտի իրականանային, որովհետև Հիսուս հայտնված Մեսիաներ մարդկության համար Եկի վրա հայտնված։ 18 համարը կարդանք, հենց 22-րդ գլխի 18 համարը։ Իմ հանդերձներս իրեց մեջ կбаժնեն ու պատմուճանից վրա վիճակ կգցեն։ Իրականացումը Մատթեոս 27-ի 35 Հոգանես 19:24 Հիմա Հիսուսը խաչի վրա է եւ խաչվում է առնաքամեր լինում այդ պահին Հիսուս այդ հռոմեացի զինվորների դիլ պիտի անես ասեր որ գիտեք ինչ ինձ որ խաչեք իմ հանդերձներից վրա վիճակ գցեք նրանց այդ համազանության երգալու բայց գրվածը իրականացավ որտեւ վկայողը աստված է Իր worth-ու համար է վկայում եւ ամեն բան ճշմարտություն է։ Ամբողջ այս սաղմոսը ցելներ փրկության վրայով է եւ Հիսուս այստեղ ներկանում է որպես աշխարի փրկիչը։ Պենտեկոստեի օրը բազմության արչեվ Պետրոս առաքյալը Աստուծո տրված սուր փոկո զորությամբ падգամ բերեց եւ նրա մեջ Հետևյալը ասավ. Գործք առաքելոց ակտ։ Կարդանք երկրորդ գլուխ։ Նախ 7 համարը։ Որսոնսի, իմանցës գերեզմանի մեջ պիտի չթողես եւ քո սուրբիտել ապականություն տեսնել պիտի չտաս։ Ապա կարդում ենք 31-ից 36 համարները։ Ինք կանխատեսությամբ խոսեց Քրիստոսի հարության համար, թե նրա անձը գերեզմանի մեջ չթողնվեց, եւ նրա մարմինը ապականություն չտեսավ։ գրողը Դավիթ է։ Աստված այս Հիսուսը հարցանեց, որին մենք ամեն քսալ վկայենք՝ ուստի Աստծո ձեռքով բարձրանալով եւ Սուրբ Հոգու խոստումը հօրմեն առնելով տարածեց ասիկա, որ դուք իմա կտեսնեք եւ կը լսեք։ Վասնզի Դավիթ, երկինք չէ লাভ։ Պապինը կսե. Տերիմ, տիրոջը սավ նստի իմ աչք կողմəs, միինչև քու տշտամինը այդ ոգքերույթ պատվանդան անեմ։ Ոստի, բոլոր իսرائیլի տուն ճշմարտապես ող գիտնա թե Աստված յանիկա Տերը լա դարձրեց եւ օտյալել այն Հիսուսը, որ դուք խաչեցիք։ Դավթի, մարմինը ապականություն տեսավ թե՞ չէ։ Այո, տեսավ, գերեզմանը գնաց, իր մարմինը փթեց բայց Տեր Հիսուսին գերեզման դրեցին ապականություն տեսավ քավլիցի նրա մեջ մեղք չկար ինքը հարություն առավ մերելներից հարություն առավ եւ այս բացատրությունը նույն այս սկզբ, սկզբունքն է ինչ որ մենք քննում ենք սաղմոսների մեջ Տեր Հիսուսի վրա գրվածները վկայվածները մենք megenնաբանում ենք եւ տեսնում ենք ամեն սաղմոսի մեջ նրա ստանձած պաշտոնեմ 700 տարի առաջ Հիսուսից Եսայի մարգարեն գրեց մարգարեական մի գլուխ, որ գլուխ գործոց է։ Եսայի 53-րդ գլուխը ամբողջությամբ Տեր Հիսուսի խաչելության վրայով է։ Եվ այդ պիսի ճշգրտությամբ 700 տարի առաջ գրել միայն աստոհոքու թելադրանքով այս բանը կարող է գրվել։ Խաչի վրա Չարչարանքի ահաւորությունը եւ փրկության փառքը դու ունես այդ փրկությունը դու մասնակից ես այդ փրկությանը եթե ոչ դու 안դունդի 예զրին ես որ ամեն վարքյան կարող ես գահա վիժել դեպի այդ 안դունդը մտածիր սակոքյանքիդ մեջ ամենալրջագույն խնդիրն է ուրեմն Սաղմոս 22-ում Հիսուս ներկայացված է որպես փրկիչ Զաբանահրաշ հաջորդականությամբ Սաղմոս 23-ում Տեր իսուս ուրիշ մեկ առաքելություն ունի։ Ուրիշ մեկ པ་շտոն է ստանձնած։ Դավիթ Թակավոր ասում է. Տերը իմ հովիվս է։ Կարդանք առաջի չորս համարները։ Տերը իմ հովիվս է, ես բանի մը կարոտություն պիտի ճունենամ։ Ինձ խոտավետ արոտների մեջ կպարկեսնե, հանդարտ ջուրերի խով ինձ կքարաշնորթե, կար, հոգիս կնորոքե։ Իր անվան համար արթայության ճամփաների մեջ կքարաշնորթե ինձ, թեև մահվան շուքի զորի մեջալ պտտեմ, չարիս պիտի չվախենամ, վասնցի դու ինձ հետես, քո ծուըդ գավազանած անոնք զիս պիտի մխիթարեն։ Դավիթ Թակավորը Իշ վրա տեր ունի։ Անթալապես Պատմության ամբողջ ընթացքին թակավորները եղել են ինքնիշխան, եւ մեկը անգամ ննած հավասար չեր կարող լինել, եթե ձեռնոց netver անպայմանորեն պիտի պարտվեին, որովհետեւ թակավորի ձեռքում կենտրոնացած է իշխանության բոլոր լծակները, ինչպես ուսի այնպես էլ կվարվի։ Ինչպես հռոմեացի կայսրերը, Ինչ ժամանակին աստված էին կոչվում որเปս աստված մարդիկ պիտի ընդունեին ինչի համար քրիստոնյաները այդքան հալածվեցին եւ սպանվեցին ռոմեական կայսրների օրոք որովհետեւ նրանք մերժում էին այդ բացծությունը որ կայսրը աստված է ասում էին մեր աստվածը Տերն է դրա համար ընկնում էին առյուսների գուբը սպանվում էին խոծվում էին խաչվում էին բայց իրենց հավատքը չեն կորցնում։ Աստվածա Պաշտ, Աստվածա ヴァխ թակավորները իրենց վրա Տեր ունեն այնպես Դավիթը վկայում է եւ իր համար այդ Տերը նաեւ Հովիվ է։ Եթե մեկը այս Սաղմոսը կարդա, մտիածե ու՞ր է Հիսուսի անունը, որ ասենք որ այդ Հովիվը Հիսուսն է։ Տեր իմ հովივըս է, բայց Հիսուսն է այդ անունը չկա։ Ես առի դեմ ունեցել մի քանան կամ բանավեճ ունենալու օրթոդոքս հերյաների, այսինքն ուղափար հերյաների հետ, ովքեր որ շատ խորացած են հին տականի մեջ, բավական լավ գիտեն պատմությունները, ինչ որ գրված է հին ուխտի մեջ, սակայն իր իրենց համար մի ծածկոց կա, որ իրենց աչքերին անկաթը եւ իրենց հոգու աչքերը փակված է առիթը եղա որpիսի վկայեն որ Եսայի գրությունները, Սաղմոսները, ամեն բան վկայում են Մեսիայի, որ Հիսուս Քրիստոս է, մեք պատասխանային տալիս՝ միայն, կարծես թե բոլորը այ իրենց ցայնը մեկեին արել ցույց տուր որտեղ է Հիսուսի անունը գրված քո հասածներին հավատանք։ Բա չէ որ Հիսուս ցնունդով աշխար գալով Հիսուս կոչվեց։ Հիսուսը Քրիստոսն է, այսինքն այս ֆրկիչը Մեսիան է, օծյալն է, է, որ խոստացված էր եւ եկավ։ Միայն Աստծո հոգին կարող է այս ճշմարտությունները բանալ։ Տեսեք, Եսայ ես, մարկայինն էլ այդտիսի մի համար գրում է, Եսայ 40-ի 11-ն է։ Նա Հովիպը իր հոտը պիտի հավաքի, գառնուկներին իր բազուկով պիտի հավաքի, ուզանոկ իր գրկի մեջ պիտի գրե, եւ կած տվողները կամած պիտի քշե։ Հին ուխտը հանդիսանում է նորի շուկը՝ շադո։ Հին ուխտը մատնանշում է Քրիստոսը որ պիտի գար հին ուխտի բոլոր կարք ու սարքը անկամ շատ անձեր որպես խորթանիշտ էին հանդիսանում Քրիստոսի նոր ուխտը կամ նոր կտակարանը մարգարեական խոսքերի իր գործումն է որ նայev մեր ձերքը տալիս է բանալի հինը բացելու համար ահա Դավիթ ասում է Տերը իմ հովիվս է եւ Հովանու ավետանի մեջ, մեջ մենք գտնում ենք այդ հովին ով է կարտանք Հովանու 10-րդ գլուխ 11-ից 15 համարները։ Ես եմ բարի հովիվը։ Բարի հովիվը իր կյանքը ոչխարների համար կդնե, բայց warts-կանը որ հովիվ չէ ու ոչխարների իրենը չեն, երբ կտեսնե որ գայլը կգա, կը թողի ոչխարները ու կը փախչի եւ գայլը կը 압շտակէ ոչխարները եւ զանոնք կը ծրէ եւ վարսկանը կը փախչի վասնզի վարսկան է ու ինքը հոգչիներ ոչխարների համար ես եմ բարի հովիվը կը ճանչնամ իմիներս եւ կը ճանչնվիմ իմիներես ինչպես հայրը զիս կը ճանչնա ես այլ հորը կը ճանչնամ եւ կյանքս ոչխարների ոչ համար կը դնեմ Որիշ ոչխաններ ունիմ, որոնք այս բակեն չեն, զանոնքալ պետք է որ բերեմ, որոնք ինձ այնից մտի կնեն ու կըլա մեկ հոտ եւ մեկ հովիվ։ Այսինքն՝ Հիսուսի գալով այդ փրկագործян հրյա թե հեթանոս մեկ եղան եւ իր արոտը իր հոտը դարցան։ Դավիթ վստահությամբ խոսեց եւ իր հույսը ጢրոջ վրա ա 4-րդ համարը ինչի ասում. թեև մահվան շուքի զորի մեջ ել պատտեմ, չարից պիտի չվախենամ, որովհետև դու ինքդ ես, քու զուբը դու գավան սանը սից պիտի առաջնորդեն, مخիթարեն։ Այսօր սիրելից թերևս դու ել մահվան շուքի զորով անցնում ես։ Ծաներ հիվանդությամբ կամ Կյանքի մեջ այնպիսի փոթորիկներ են եկած եւ անլուծելի թվացող խնդիրներ եւ իրավիճակներ ունես, որ ամբողջ կյանքդ խառնված է ամբողջությամբ։ Դու ել Դավթի նման դավանություն արա։ Տեր, դու ինձ հետ ես։ Ես մեկից էլ չեմ վախենում։ Վախը սատանայի ⴱերած ներշնչումն է։ Վախով մարդկանը իրեն ծառայեցնում է աշխարհի մարդը ասում է պիտի մեռնեք դե եթե մեռնել կա եւ այս կյանքը ժամանակավոր է ինչպես որ իր սիրտը ուզում է այնպես թող ապրի ծառայեցնում է իրեն ամեն տեսակի վախերը չարից են գալիս դու սիրելիս այսօր քու դավանությամբ այդ բանսարկուին ջախջախի մեր շրթունքների դավանությունը աստոփարքի համար են Ոfտես ես վստահ եմ որ դու ինձ հետ ես։ Որչ ça արդեն ամեն բան է։ Աստված քեզ հետ է։ դու անանհուստian մեջ չես գտնվում, դու հուսով ես ապրում։ Ամեն ամեծագույն վախը այս կյանքի մեջ որ կարող է լինել ի՞նչն է՝ մահը։ Բայց Հիսուս մահվանը հաղթեց։ Եվ մենք այդ հաղթության մեջ բաժին ունենք։ Հետևաբար, երբ որ մահվան վախը քեզ է պատում կամ մտքիդ մեջ է գալիս, դու հիշի որ դու արդեն մերելներից հարություն առած է նոր կյանքի համար, երբ որ ժամանակը գա, գործնականորեն էլ այդ հարությունը պիտի լինի, այն կարող է լինել հապշտակության միջոցով կամ էլ եթե այս կյանքին հրաժեշտ տակ նախքան Հիսուսի գալուստը Մենք մերներից հարություն պիտի առնենք եւ հավիտենական կյանք պիտի ունենանք։ Այնպես որ թեև մահվան շուքի զորով էլ քալես, որքան էլ քու իրավիճակներ այդ մահվանը մոտ լինի եւ դու կարծես որ անհուսության փոստն ես անցած, իմացի որ հույս կա, իմացի որ Տերը քեզ հետ է, իմացի որ ճարը պարտված է եւ դու հավիտենական կյանք ունես։ Սերներ, մեր հովիվը սովորական հովիվ չէ։ Այո, Աստված իր գործի համար Եկի վրա օծեց, կարկեց հովիվներ, ահա 2000 տարի է ավետանի գործի համար։ Սակայն Տեր Հիսուս ինքը մեծ հովապետն է, Եկրի վրա մեկին հովապետ անվանել նշանակում է Քրիստոսի փարքը գողանալ։ Պետրոս առաքյալը այդպես է գրում։ Առաջի Պետրոս 4:4 Հովապետի երևցած Աթենը, այսինքն երկրորդ Գալաստյան ժամանակ ով է այդ հովապետը՝ Տեր Հիսուս Քրիստոս։ Զայնցը তো եթե մարդուանուն լսեք որպես հովապետ, Իմացեք, որ Քրիստոսի փարքը գողացվեց։ Մեծ Հովապետը անչափելի հոգ ունի իր հոտի վրա։ Տեր Հիսուս հետեւյալ խոստումները տվեց իրեն հավատացողներին, իրեն հետևողներին։ Ովքեր են կազմում Քրիստոսի հոտը, եկեղեցին, մարմինը, հարսը, Բոլոր վերestին ծնունդ ունեցող հավատացյալները նրանք ովքեր որ Սուրբ Հոգիից ծնվեցին այդ ծնունդը վերևից եկավ եւ Սուրբ Հոգին մեր մեջ եկավ ու մեզ կնքեց հավիտենական կյանքի համար նրանց բոլորի համար Հիսուս մեծ հոգիանում մեր հոգերը ինքն է վերցրել ինձ եկեք բոլոր հոգնածներ բեռնավորվածներ ինչով որ բեռնավորված ես տիրոջը գնա Տերիսուս դե խոստացավ. Ես ձեզ որբ չեմ թողա։ Ես ձեզ որբ չեմ թողնի։ Թողեց մեզ։ Բա ասում ես, ու ինչ է ին վիճակը։ Իմացիր։ Ամեն ամեծ գանձն է քեզ տվել։ Ամեն ամեծ օкнаքանն է տվել Սուրբ ոգին։ Ամեն ամեծ մխիթարիչը։ Կգնամ մխիթարից Սուրբ ոգուն կողարկեմ որ ձեր մեջ լինի եւ ձեզ հետ լինի հավիտյանս հավիտենից։ Աձ Ձեզ հետ եմ մինչեւ աշխարհի վերջ։ Ինչpisin էլ որ պարագադ լինի, ինչ դժվարությամբ ու նեղությամբ տարապանքովել անցնելուզ լինես, իմացիր, որ Հիսուս քեզ հետ է մինչեւ աշխարհի վերջ։ Եվ նայev հետեւյալ խոստումը տվեց. ես նորից կգամ։ Կգամ որպիսի ուր որ ես եմ Դուք էլ այնտեղ լինեք, կգնամ ձեզ համար, տեղը կպատրաստեմ նորից կգամ։ Եվ Տեր Հիսուս շուտով պիտի գա։ Մենք հավատում ենք դրան, ցավալիորեն պիտի ասենք, որ հավատացյալների միստար խումբ կա, որ ասում են հավատում ենք, որ Հիսուս երկրորդ անգամ պիտի գա, որովհետև խոստացավ, բայց չգիտենք 500 տարի հետո կգա, 1000 տարի հետո կգա։ Ինչ ասենք, ի՞նչ վիճակի մեջ են այս հավատացյալները խղճուկ Որտեվ Հիսուս մեզ տվեց իր գալստյան նշանները եւ առաքյալները եւ ավետարանիշները գրեցին եւ մենք այսօր կարդում ենք երբ մեր ժամանակները փաստում են որ Հիսուսի գալուստը շատ մոտ է աշխարի մեջ կատարվող քաղաքական իրադարձությունները տնտեսական ճգնաժամը կրոնական հարցերը կերոնները 1 դարձնելու, որբիսի երբոր սուր մարգարեն հայտնվի, լճակներից ձերքը լինեն, մենք հասկանում ենք Տեր Հիսուսի գալուստը շատ մոտ է եւ դա հոգին է հաստատում, որ Հիսուսի գալուստը շատ մոտ է։ Հայտնության 7-ի 17-ը Revelation կարդում ենք։ Գառնուկը, այսինքն Տեր Հիսուս, որ գահին է պիտի հովվի նրաց ու դեպի կենթանի ջրի աղբյուրներիին պիտի առաջնորդի նրաց եւ աստված բոլոր արցունքները պիտի սրբի նրաց աչկերից այսօր քո աչկերդ արցունքով լեցուն են լացում ես ցավից վիրավորանքից տառապանքից նեղությունից իմացիր հիսուս քո աչկերից արցունքները պիտի սրբի Այսօր հարցում եմ հետեւյալն է։ Այս մեծ հովապետի հովության տակ ես դու գտնվում, թե ոչ։ Թե հավատացիալ ես։ Թե դու ինքդ ես քո անձդ հովում։ Հովապետի հովության տակ գտնվել նշանակում է նրա պատվիրաններով առաջնորդվել։ Նշանակում է Աստծո խոսքը գերակա լինի մեր կյանքերի մեջ, մնացած բոլոր գաղափարներից։ Որեմ, Սաղմոս 22-ում Տեր Հիսուսին տեսնում ենք որպես փլկիչ։ Սաղմոս 23-ում ի՞նչ։ Մեծ հովվապետ դրան հաջորդում է Սաղմոս 24-ը։ Պատրաստվեք, որ ինքներդ ասեք թե այս Սաղմոսի մեջ Հիսուս ի՞նչ դեր է ստանձնում, ի՞նչ աշտոն ունի։ Եկեք 7-ից 10 համարները կարդանք։ Ով դռներ գլուխնից վեր վերցուցեք։ Ու վերցուցեք ով հավիտենական դռներ, որպիսի փառաս թակավորը մտնե։ Ո՞վ է այս փառաս թակավորը կարող ու հզոր Տերը, պատերազմի մեջ հզոր Տերը, ով դռներ գլուխտիտ վերվերցուցեք, ու վերցուցեք ով հավիտենական դռներ, որպիսի փառաս թակավորը մտնե, երկու անգամ նույն բանը շեշտում է։ Ո՞վ է այս փառաս թակավորը զորքերույ Տերը, ինքդ է փառաս թակավորը։ Եթե նոր կտականին մենք չդիմենք, Այդպես էլ մեզ համար հարցական պիտի մնա, թե այս փառաս թակավոր ով էր։ Արդյոք Հովսաբադն էր, արդյոք Դավիթ ինքն էր, կամ ասենք բարեպաշտ թակավորներից մեկը, բայց նոր կտակարանը լույս է սփրում այս ամենի վրայով։ Գիտեք, շփոթություն կա նաև հավատացյալների մեջ, հետեւյալ առումով, որ Տեր Հիսուս ծաղկազարթի օրը Մտավ Երուսաղեմ եւ հրճակվեց որպես Թագավոր։ եւ ահա կա վարդապետական մի դպրոց, որ կոչվում է հետ հազարամյա post millennial դպրոց, որ նրանք հետեւյալն են ասում։ Հիսուս մտավ Երուսաղեմ, չէ՞ որ մարդիկ աղակում էին օրթնյալեն, ահա որ ծիրոճաննով կգա, հետեւաբար ինքը Թագավոր էր։ Բայց քննենք։ Հիսուս Երուսաղեմում Թակավորություն հաստատեց։ Թակավորական պալատ մտավ։ Թակավորական գահին նստեց։ Այն ինչ որ թակավորության համար գրված է, այդ թակավորը եղավ հրամաններ արྩակեց։ Ոչ։ Իրենց բացատրությունը հետեւյալն է, որ թակավորությունը խորթանշանական է, այդ թակավությունը մեր սրտերի մեջը։ Այս փաստը մենք չենք շխտում եւ այդպես է նրանք ովքե որ Հիսուսին Տեր եւ Փրկիչ ընդունում են Հիսուս իրենց կյանքի մեջ է գալիս որպես Թագավոր սր, մեր սրտերի վրա սակայն նաեւ նրանք ասում են որ Հիսուս եկեղեցու միջոցով երկրի վրա թագավորում է այդպես է Հիսուս երկրի վրա թագավորում է անգամ եկեղեցին թագավորում է Այո, Տելևս կղերական կազմը իրեն իրենս թակավոյի տեղ դնում են, բայց այդպես չէ։ Եթե Հիսուս Եկիի վրա թակավոր է, այսօր ամենամեծագույն պայքարը Քրիստոսի անձի դեմ է։ Ամենամեծ պայքար կան նաև Հիսուսին հետեւողների դեմ, Սուրբ գրքի դեմ։ Ինչ է կատարվում միջին արևելքում, 2000 տարի առաջ հաստատված քրիստոնեությունը արմատախիլ է անվում եւ մենք դա տեսնում ենք։ Մենք ինչեր են գլսում այնտեղից։ Քրիստոնյանները ցակուցրիվ են լինում աշխարի բոլոր անկյուններում, որ սերունդներ այդ հողի վրա նրանք ապրել են։ Հիսուս երկրի վրա թակավորում է ոչ։ Այսօր շատ քրիստոնյաներ կան։ Այլակրոն երկրներում, Պարսկաստանում որքան կան, -կան բանտերի մեջ կապված։ Քրիստոնյա է իր հավատքի համար, իր դավանության համար բանտի մեջը։ Քանիստեր գլխատվեցին եւ ամեն օր լսում ենք դեպքեր, երբ որ քրիստոնյաները իրենց հավատքի համար սպանվում են։ Ուրեմն սա է քրիստոնեությունը։ Ես սա է այդ թագավորությունը։ Ոչ, դեռ այդ թագավորությունը պիտի գա։ Ուրեմն այս վարթապետական դպրոցը մերժելի է։ Տեր Իսուս մի խոսք ասա, որից կարճում են, ասում են։ Իմ ཐակავորությունս այս աշխարից չէ։ Հիսուս այդպես ասաց։ Եվ իմ ཐակავորությունս տեսանելի բաներով չի գալիս։ Աշխարի սկզբունքներով, որปիսի ཐակავորություն հաստատվի, ի՞նչ է պետք։ Դա ընդհանրապես միշտ է եղել։ Որպիսի տարածքներ գրավեն, այնտեղ ཐակავորական գալ լինի։ Եվ թագավորություն հաստատվի։ Դրա համար գործածում են ի՞նչ՝ ռազմական տեխնիկա, զենքեր, հրանոց, ինքնաթիռներ եւ զորք, որը պիսի գրավեն թագավորություն հաստատեն։ Տեր Հիսուսի ասացը հետեւյալն է՝ որ իմ թագավորությունը նման բաներով չի գալու։ Ես չպիտի գամ պատերազմանեմ, որ պիսի երկի վրա թագավորություն հաստատեմ։ Իմ թագավորությունը այս աշխարից չէ։ Այո, Հիսուս մարդու ձեռքով ཐակաավոր չի դառնա։ Այնինչ որ ուզում են ցաղկազարթի օրը անեն եւ ու ոմանք ենթանում են որ դա ཐակաավորություն է, դա ཐակաավորություն չէ։ Այդ ཐակաավորությունը դեռ պիտի գա։ Հիսուսի պատմածը օտար երկիր գնացող մեկը, որ գնաց Թագավորություն առնի ու նորից գա։ Եվ այդ ոտ, օտար երկիրը ո՞րն էր, երկինք է։ Երկինքը, ինչ որ քիչ առաջ կարտացինք, ով դեռներ բացվեցեք, որպիսի փառաս թագավորը ներս մտնի։ Տեր Հիսուս գնաց, որպիսի հորից թագավորությունը վերցնի, օծված թագավոր, եւ որ գա ու Եկի վրա իր թագավորությունը հաստատի։ Տեր Իսուսին այդ միասին եկի վրա այդ ཐակարության մեջ պիտի գան եկэгեցին Քրիստոսի հարսը հին ուխտի հավատացյալները նայev մեծ նեղության շրջանից փրկողները եւ այդպես Տեր Իսուս իր ཐակարությունը եկի վրա պիտի հաստատի հայ մատեցեք ծաղկազարթի օրը Տեր Իսուս ինչպես մտավ Երուսաղեմ Ես չէ վրան նստած խոնար ձևով։ Եվ հիմա տեսեք, թե հայտնության գրքի մեջ ինչպիսի փառահեղ ձևով, ձևով պիտի գա։ Հայտնություն 19-րդ գլուխ, Revelation 11-ից 16 համարները։ Տեսա երկինքը բացված ու մի ջերմագձի նրա վրա հեծնողը հավատարիմ եւ ճշմարիտ կոճվի։ Արթարությամբ դատաստան կտեսնի եւ կպատերազմի։ Նրա աչքերը կրակի բոցի պես էին։ Նրա գլխի վրա շատ թագեր կային։ Որ մեկը չի գիտեր։ Ու անոն մը գրված, որ մեկը չի գիտեր, բայց միայն ինքը։ Արյունով ներկված հանդերձ մահակած էր։ Նրա անունը բանն աստծո էր։ Երկնքի մեջ եղող զորքերը նրա յետևից կերթային ճերմակ ձերով։ Ճերմակ եւ մաքուր բեսներ հակած նրա բերնés սրանց սուրմը կելեր որպիսի նրանով ազգերը զաննե եւ ինքը երկաթի գավազանով պիտի հովվե զանող եւ ամենակալ աստոսաստիկ բարգության գինի հնձան ինքը պիտի կող է եւ իր պատմուճանի վրա եւ իր ազդրի վրա գրված գիրմուներ թակավոր թակավորած տեր տերած օրտնյալ է այդ թակավորը որ պիտի գա աթ ինչպիսի Զորութիամ նա Եկի վրա պիտի գա։ Երբ որ հաստատվի Եկի վրա գա, առաջի գործը որ պիտի անի, ինչ պիտի լինի, ազգերի դատաստանը պիտի լինի։ Ինքը պիտի որոշի, թե հազարամյա թակավություն, որ ազգերն են, որ պիտի մտնեն, եւ Մատթեոսը այդ մասին մեզ վկայում է։ Մատթեոս 25-րդ գլուխ 31-33 համարները։ Երբ 4-ին Մարթո Իր փարքով գա եւ բոլոր սուրբ հրեշտակները իր հետ այնատեն իր փառած աթոռը պիտի նստի ծաղկազարթի օրը այս աթոռը նստեց ինքը ոչ անոր արchev պիտի շողվին բոլոր ազգերը եւ զանոնք իրարից պիտի զատե ինչպես հովիվը ոչխանները այծերից կզատե ոչխաները իր աճ կողմը պիտի կանեսնե եւ Այդ ցեր իր ցախ կողմը։ Բնականաբար սա անհատների մասին չի։ Որը ասես, որ Քուաչակոմյան դասին դաս է, այսպիսի բան չկա։ Սա ազգերի դատաստանն է։ Նրանք Աչակոմյաններին պիտի իրավունք տրվի հազարամյա մտնելու եւ ննանքով քեր, որ իր եղբարակիցների եղ հանդեպ բարեհաճ չգտնվեցին, հալածեցին, նրանք հազարամյա թակարություն չեն մտնելու։ Եվ այդ Դատ դատաստանը պիտի տեղյուննա Հովսապատի հովտում, ինչպես Հովել Մարկային է գրում, Ժոել 2-րդ գլուխ եւ 2-րդ համար։ Մեքսելներ, որպես հավատացյալներ վերստին ծնունդ ունեցող, այդ թակարության մեջ բաժին ունենք։ Պիտի մասնակից լինենք, տեսեք Պետրոս Առաքյալին չի գրում։ Առաջի Պետրոս 2-րդ գլուխ եւ 9-րդ համար։ Դուք ëntir ցեղեք թակավորական քանայություն, այսու մի ասում։ Պարս հավատացյալներին Սուրբ աստ, せփական ժողովուրդ, Քրիստոսի արյունով գնված ժողովուրդ, որ հրճակեք նրա առաքինությունները, որ ձες խավարեն իր սքանչելի լույսին կանչեց։ Ահա թե ովքե՞ս այդ թագավորության մեջ բաժին ունենան իսկ հայտնության առաջի գլուխ եւ վեց համարը լրացումն է պետրոս արաքյալի գրածի մեզ թագավորներ եւ քահանաներ араվ աստոմոտ ոչ թե մարդու ձեռքով դրված աստոմոտ իրեն փարգ եւ զորություն հավիտյանս հավիտենից ամեն հարցումը հետեւյալն է, է դու այս թագավորության մեջ բաժին ունես դու ինքդ բաժնետեր քեզ մի արա այդ բաժինը հետեւյալ ձևով է գալիս եթե 22-րդ գլխի սաղմոսի բրկչին դու ճունես հետեւաբար նաև հովվապետը ճունես քո վրա եւ նաև թագավորության մեջ բաժին ճունես այսինքն ոչ միայն ձեռնու պիտի մնաս այլ նաև դատաստանի պիտի կանես որտեւ մարդուն սામանված է մեկ անգամ մեռնել որից հետո դատաստան Եվ ովքեր նրանց, ովքեր որ այս աշխարհը կը լքեն առանց Տե Հիսուս Քրիստոսի, իրապես անհուսության փոսի մեջ են։ Նրանք պիտի դատվեն իրենց մեղքերի համաձայն, եւ ամենամեծագույնը, որ իրեն չպիտի ներվի, Քրիստոսի ཐանկագին արյունը Քանի դեռ շնորհքի շրջանի մեջ ենք եւ այդ դուռը փակվա չէ, Աստված հորդորում է, Աստված կանչում է, Աստված հրամայում է, Քրիստոսին եկեք։ Որտեւ դուք ձեր մեղքերի մեջ մեռած եք, բայց Հիսուս քեզ կարող է կենթանացնել այսօր եւ այդ։ Եթե Հիսուսին Տեր եւ Փրկիչ անվանես, Սրտովդ հավատաց եւ գոբերանովդ Հիսուսին Տեր խոստովանես, քու բոլոր մեղքերի թողություն եւ խավություն պիտի լինի։ Հիսուս Քրիստոսի արյունը ավասիկ 2000 տարի է կենսունակ է եւ ունի զորությունը ամեն մեղքեր սրբելու։ Սատանան թող քեզ չխափի, որ դու այնքան մեղքի մեջ ես, որ քեզ փրկություն չկա։ Աչակողմյան ահազակը մարտհասպաներ Բայց իդ դավանության համար Հիսուս ասաց այսօր ինքդ դրախտի մեջ պիտի լինես։ Ուրեմն տիրոջ արի։ Հենց այսօր արի, Աստծո խոսքը լսում ես, սիրտդ մի խստաստրու, քուիս բարերով կանչի Տեր Հիսուսին հราวիրի կյանքիդ մեջ, կո մեղքերդ պիտի ներվեն։ Դու պիտի ունենաս Հիսուս Փրկիչը մեծ հովվապետը քու վրա եւ այդ ཐակաւության մեջ բաժին պիտի ունենաս։ Տերը թողտա այս իմաստությունը որպիսի այս քայլը դու կատարես, իсь մեզ համար սիրելներ, մենք այդ փրկիչ ունենք, այս կյանքի մեջ նա մեր հովապետն է, մեզ առաջնորդում է, իր ճանապարներով քայլենք, իր պատվիրանների մեջ հաստատ կենանք, աստուն հաճեսնենք մեր կյանքի բոլոր օրերի մեջ, եւ նա եւ մեզ սпасում է սքանչելի ապագա, որտեր Հիսուսի հետ եկի վրա պիտի գանք 1000 տարի թակավորության համար, որից հետո իր հետ պիտի լինենք Հավիտյանս հավիտենից Օրտնյալ է հայրը ворթին եւ Սուրբոքին հավիտյանս ամեն Du steh perfekt in der Zeit. Kein kann mir geknicht haben erlebt, Karl Karlode beschallt erubi. Bald genommen wird du na hier dahin, und hang ist auf das Wetter gestellt. Ihr könnt um was kein Garant mehr mehr.

Yeah! yeah.